Ամենաբարձր դիտողը նախանգում է դասարանցնել աշխատանքն ու անաբախերան տարածքից։ Հակառակ դեպքում ձեր նկատմամբ ուշ կկիրառվի։ Պորուսների համար պատասխանատվությունը ունում է ադրբիջանի օրենքներով։ Այն ամենը, ինչ անում եք առանց պաշտոնական թույլտվության, ամենակարևորն է։ Ներկայումս ձեր կողմից իրականացվող գյուղատնտեսական աշխատանքներն անօրինական են։ Հաշվի առնելով ձեր անվտանգությունը, պահանջում եմ դադարեցնել աշխատանքը և անաբախ հեռանալ։